Երբոր 10-20 միջև հասնում է բաժակսով, ճոու հետո զգում ենք, որ չի ստացվում քնել։ Գործի մեջ չէր, քո փողը քեզ չի տալիս։ Չէ, այս ընթացքում կամ ասում եմ, շատ իրանալով։ Ես եմ տալի պրեն։ Ոնց է ստեղծել կոֆի հաուսը։ 17 տարեկան ենք, 17-18 տարեկան, այն ընդհուպ, որ զանգում ենք մի հատ ինչ-որ մակ կոֆեի, օրինակ առաքիչին, ու մեզ լուրջ չէր ընդունում, ասացինք սուրճ ենք վաճառելու, ասես ինչ-որ գործ էր ամսես, նայես դեմքներիս, ասես չի լինի տղեկ, չի աշխատի, ասես մի անգամից մեր աշխարհը ասես կոտրվեց, պատահաբար ստացվեց նենց, որ կոֆի հաուսը դարձավ իրոք Հայաստանում, տենց բրենդ, որ մարդիկ բաժակները պահում են, հավաքում են, սիրում են։ Այդ որերորդ օրն էր, որ հասկացաք, երեխեք ոնց որ ստացվում է։ Երևի 3-4 անգամ ոնց որ սպասումները գերազանցված էին հենց առաջի օրով։ Մենք ուզում էինք ոնց որ լինենք առաջիններից, որ կարողանանք մեր կոֆի հաուսը ստեղծելով փոքր երկրում հանել դուրս ու որպես ֆրանչայզ վաճառել ամբողջ աշխարհով։ 30 հոգով փորձում ենք, տեստինգ ենք անում, հետո հաճախորդներից են կարծիք հարցնում, մի խոսքով, էլի շատ բարդ process է իրականում էլի մեր մոտ։ Հենց հիմա իմ շատ սիրելի Հարութը եւ Նարեկը կբացեն իրենց բիզնես գաղտնիքներից մեկը առաջին անգամ այդպես հանրային եւ կասեն, թե ինչ է սպասվում Coffee House-ի բիզնեսին։ Եթե մարդիկ այդ էներգիան չստանային մեր մոտից, մեր մոտից օգտվելով հաստատ երրորդ անգամ չեն մոտենա։ Մենք ենք սխալներ արել, բայց մարդիկ մեզ ներել են ու կրկին վերադարձել են մեզ մոտ։ Մերսի շատ։ Հաղորդման գործընկերներ. Zigzag. Armenia Wine. Parmalat. President. Dalma Garden Mall. Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տանը։ Ամենասկզբում ուզում եմ խնդրել միանալ եւ բաժանորդագրվել YouTube-ի իմ պաշտոնական ալիքին, որովհետեւ հենց ձեր շնորհիվ է, որ ես կարողանում եմ իրականություն դարձնել հերմնե դիալոգ նախագիծը։ Ինչպես նաեւ միացեք իմ Facebook-ին եւ Instagram-ին, խոստանում եմ բոլոր մեկնաբանություններին անձամբ պատասխանել։ Ուզում եմ հիշեցնել, որ հունիսի 7-ին ժամը 16:30-ից մինչ 18:30-ը Մոսկովյանից Բաղրեման ընկած հատվածում տեղի է ունենալու հերմնե դիալոգ շոուն, որը բացօթյա շոու է լինելու եւ ձեզանից յուրաքանչյուրը կարող է ներկա գտնվել։ Իմ բեմում հայտնի ֆուդ բլոգերներ են լինելու եւ Հայաստանից, եւ Հայաստանից դուրս բնակվող, այնպես որ բաց չթողնեք։ Իսկ այսօրվա հերմնե դիալոգ հաղորդումը շատ յուրահատուկ է լինելու, որովհետև հրավիրել եմ մարդկանց, ում կատարած աշխատանքը ինձ միշտ շատ հետաքրքրել է։ Երկու երիտասարդ բիզնեսմեններ, ում հաջողության պատմությունը իսկապես զարմանալի է։ Նրանք են Coffee House-ի համահիմնադիրներ Նարեկ Քեյանն ու Հարություն Մկրտչյանը։ Տղաները եկան, գնամ դուռը բացեմ։ Էլ ուրիշ բան չէր մնացել, Coffee House-ը որ բերեիք, լրի ձեզ են վերել։ Ոնց եք։ Լավ, ես հիմա դուք եք դնելու, ես չեմ կարա այդքանը պահեմ։ Բա, մերսի։ Ես ուտել արդեն բա։ Անուններով։ Շատ լավ է, ես հիմ եմ սենց հանել։ Էլ ուրիշ բան չի մնացել ձեր մոտ, որ… Մենք հեսա այս ամեն ինչի մասին խոսալու ենք։ Երեք մեկները, այնքան որ իրեն տվեցին քիչ են։ Բալիկներին կարելի է, բայց սա։ Իհարկե։ Հա՞։ Լավ, կպատմեք հեսա։ Մի խոսքով հենց պատրաստված եկել եք, մերսի շատ, շատ։ Ես նախ մերսի եմ ուզում ասեմ, որ համաձայնեցիք, ինձ համար շատ կարևոր հանդիպում է, որովհետև բավական երկար ժամանակա, որ ես հիանում եմ ձեր բիզնես քեյսով, ու չգիտեի ովքեր են այդ մարդիկ, որ կանգնածան այդ բիզնեսի հետ, բայց ես ինչ զիլ մարդիկ են, ես ինչ լավ են մտածել, թվում է թե ամեն ինչ շատ պարզ է, բայց միևնույն ժամանակ շատ հրաշալի է աշխատել մեր հայկական իրականության մեջ, այնպես որ մերսի, որ եկել եք։ Ձեզ շնորհակալություն։ Մերսի։ Այստեղ դուք ինձ այնքան բան եք բերել, ես ուզում եմ ամեն ինչը հասկանամ։ Դե այս բոլորի սիրելի, այն որ ասենք կանգնում ես, մեկ էլ անունը դգրում ես, ասենք հոլվում ես, բան ես իմ սուրճը ունեմ, որը ընթացքում խմելու եմ։ Ձեզ սուրճ չեմ առաջարկում, բայց որ շամպայն։ Հա, հա, էլի։ Այսօր քանի բաժակ եք խմել։ Ես 3։ Ես էլ 3 եմ հասցրել։ Մի հատ 4-րդի տեղ կա, հետո ու վսա։ Այն վերջին իրար հետ ենք խմել։ Վսա, քարաշա։ Թեյստինգի օրեր ենք ունենում, երբ որ 10-20 միջև հասնում է բաժակ սուրճը, ու հետո զգում ենք, որ չի ստացվում քնել, պրոստը շատ շատ դաժան է այդ պրոցեսը։ Բայց դա ինչ անենք, էտա, այդ չի լինում։ Միակ գործն է, որ չի լինում,
ուրիշին ոնց որ պատվիրակել ու ոնց որ արդյունք սպասել։ Վերջնական սյուժե պետք է ունենա։ Սուրճի համը հասկանալու համար ընթացքում ես օրինակ չգիտեմ, հա, օտանելիքի դեպքում օրինակ սուրճից հոտ ես քաշում, որ հաջորդ հոտին պատրաստվես։ Գինու դեպքում այս սկզբունքը հասու։ Մի փոքր ջուդեպ այսօր խանթի մտե, ասացին որ այդ սուրճի հոտը քաշելը ավելի շատ է խանգարում, քան օգնում է մյուս դուխի հոտը զգալ։ Առաջին անգամ էի դից ասացելու չէ դուրս գնաք, քիչ մաքուր չէ հետ գաք։ Հետո հասկացա մի քիչ հիվանդեմ էլ։ Իմաց չունի էլի, հա։ Շատ մերսի նվերների համար։ Այստեղ հասկանում եմ, որ մենք ունենք հատիկավոր սուրճ, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Էսպրեսո, էսպրեսոնա մեջ։ Հասա հենց էսպրեսոյի համար է։ Մեր սուրճերը իրանով են պատրաստվում ու նաև իրան ունենք վաճառքի։ Ես ունեմ մի հատ էլ ամերիկանոյի համար, հիմա ցույց կտամ։ Հա։ Իրանք ունեն։ Այնպես որ իմանաք, էլի որ ես համել դեզ սպառում եմ։ Բայց լավ էլ հասցրել եք օգտագործեք։ Ես մենք շատ-շատ ենք սուրճ խմում եւ այսօր կարծում եմ իրար հետ երևի ամերիկանո չէ օրվա վերջը շատ։ Լավ, ես հասկացանք, ես էսպես։ Անցնում ենք հաջորդին։ Հա։ Սա բացել է 3-1-ում սուրճերն են։ Հա, կարող բացել որ Ինչի մասին է սա։ Սա մեր մանկության մակ կոֆեի ալտերնատիվն է, որը մենք ենք արտադրում ու ոնց որ 3-1-ում է, իրեն ուղղակի պետք է խառնել, պատրաստել։ Կարծում եք մեր արտադրանքը ավելի համեղ է։ Այն որ ասում էին վտանգավոր է, չխմեք այդ սուրճերը, այդ տենց չէ։ Ինչ է, իրամեջ նույն շաքարավազն է, էլի, պրինցիպի, որ լյուբոյ բանի մեջ էլ կարող օգտագործել ու դառնա վտանգավոր, էլի։ Այսինքն շաքարավազ է, չորկաթ է, ճիշտ եմ հասկանում, ես սուրճ է։ Հա։ Լուծվող սուրճ։ Երեխաներին 1-1 կարելի է, որտեղ մեկը սիրում են չարաճճիություն անել։ Հիմա հասկանամ այստեղ ինչ կա։ Ձերիվ ձմեր պապիկը Գարնան վերջին ակցիայի մասնակիցներն ենք։ Սրանք այնա ինչ որ վաճառվում է, չէ՞։ Այո։ Տարբեր արտադրողներից եք վերցնում, ճիշտ եմ հասկանում։ Չեմ, հենց մենք ենք արտադրում։ Հենց մեր արտադրանքն է։ Ահա, փոքրիկ եք լերները։ Այո, պրոֆիտրոլիներ են, հա, պրոֆիտրոլիներ են, ուղղակի էլի շատ համեղ ինձ թվում է։ Համտեսած մարդիկ կասեն դրա մասին, հեսա մենք էլ անպայման կփորձենք։ Ահա։ Մեր քուքիներն է։ Դա նուշովա, եթե չեմ սխալվում, չէ՞։ Ահա, վանիլային։ Շոկոլադը վանիլային։ Այդ ամենահամովն է, հա, նաև մեր սիրածն է, բրաունիներն է։ Օ, ահա, դոպե։ Իրան մի երկու տարի առաջ Starbucks-ում գերա։ Բոլորի favorite-ն է, հա։ Ասացինք որ պիտի ունենանք։ Սրանք շոկո, 3 շոկոլադով պատրաստված cheesecake-ի նման։ Հասկանալի է։ Իրան նաև մտածել է, որ մակարոնները։ Իրականում ինքը ոնց որ ստանդարտ մակարոն չափից մեծ է, բայց ոնց որ մենք չենք ափսոսում, ինքը ավելի մեծ է։ Դե հա, մի սուրճի հետ գոնե այսպեսի մի մակարոն հագեցնում է։ Ես առաջարկում եմ այս ամենի մասին մենք ավելի մանրամաս, որտեղ օրինակ ես շատ զարմացա, երբ որ իմացա դուք ունեք ձեր արտադրամասը, կգանք կհասնենք այդ կետին, արդեն սուրճի սեղանի շուրջ անպայման կխոսենք։ Հիմա միչեր ես հավաքեմ Ձեզանիցով լավ բացում շամպայն։ Ես փոլի շատ փորձ չունեմ, բայց փորձեմ ամեն դեպքում։ Կարող եք փոլային ունենք, ես վրայինը բացում, դու մեջ մեջ։ Այս համագործակցության նշան։ Օքեյ։ Միչայրոս իմ աղջիկը շատ ոգևորված է, որ դուք մեզ մոտ եք, որովհետև բացի այն, որ նա Ու ստացվեց իմ։ Բացի այն, որ նա Coffee House-ի մեծ սիրահար է եւ ընկերներով միշտ էս չարաճճիություն են արել, մեն տարբեր բաներ վայելելու, նաեւ իմ դստեր իդիան ա եղել, որ տղաները այսօր մեզ մոտ հյուր լինեն, որովհետեւ ես հասկանում եմ, որ հատկապես երիտասարդների մեջ, չասեմ թինեյջերների մի մեծ շեր ուղակի խենթանում է եւ կարելի ասել ֆանատներն են Coffee House-ի։ Մարիա, ուզում ես գաս մեզ բարևես։ Ապրի ինքը, ճիշտ ընտրությունը։ Արի, արի, բարևի։ Արե, մայրը։ Դե ասա, ինչի՞ ես մեզ ընտրել։ Ինչի՞ ես մամային խորտ տվել մեզ ընտրել։ Նախ որտեվ ձեր մասին կարդացել էի, ձեզ էլ էի հավանել, նախ ձեր աշխատանքն էի նաև սիրում։ Ահա։ Հետո որ միշտ մտնում էի ընկերուհիներիս հետ, համ իդեաներ իմ դուր գալիս, համ համա։ Իսկ ո՞նց էիր պատկերացնում Coffee House-ի օրինակ տնօրենը սեփականը։ Ինչպեսին պիտի լինի։ Ես ընդհանրապես մի կինա լինելու։ Կինա լինելու։ Բայց հետաքրքիր բան։ Որտե՞ղ քիչից է դա։ Կանացի էներգիան մեր բրենդում, մեր բիզնեսում նկատել ես։ Որտե՞ղ միշտ եփում եկել եմ ես եփել։
թե մի անգամ եմ տեսել որ տղա լինի աղջիկը միշտ աղջիկներ են աղել ու դասում է իր անձնակովի հարս ամբողջ։ Էն էլ չես մտածել որ հենց տղաներն են աղջիկներին ընտրել ոնց որ աշխատակից։ Չէ, հետո բայց երբ որ գցեր մասին կարդացի հետո իմացա։ Մի հատ էլ հարցի ես դամ էլի ինչի եք սիրում Coffee House, այ ամեն անգամ թատրոնից դուրս ես գալիս մամա կարող մի հատ վիրուն գրա։ Ինչն է ձեզ այդտեղ գրավում, այ ինչի համար եք գնում։ Միշտ գնում ես, օրինակ պատվիրում ես, հետևից չես ասում որ տան ասեն ինչա բան, իրանք հետևից միանգամից լսում են թե դու ինչ ես ուզե, ու դրա համար արագ մինչև վճարում ես արդեն տալիս են, հետո միշտ որ անունը գրում են, այդ մասը հավես է, հետո նույնիսկ եթե սպասում ես որտեվ շատ-շատ մեծ հերթեր են լինում, այժմնակ հավես երկեր ամառում ու դրա համար անկապ չի լինում սպասել։ Հասկացա, լավ, Բալի ջան, սուրճը այդքան է պատմաջի, գնա։ Ասում որ մեր բիզնեսում այդ կանացի էներգիա, ինդիան էներգիաներից ոնց որ գերակշռում է կանացին, որտեղ մեր աշխատակիցները դա աղջիկներն հիմնականում, ու այսօրվա բիզնեսների են հիմնական հաջողված բիզնեսների մեջ հենց տենց ոնց որ ավելի շատ այդ ին էներգիայի բանը։ Ավելի բարձր գերակշռում։ Դե բարի գալուստ Հեյմնե դիալոգ նախագիծ, բիզնեսի կայացման, ստեղծման մասին մենք անպայման ճաշի սեղանի շուրջ կզրուցենք, այս պահին ընդհանրապես ուզում ձեզ ասել բարի գալուստ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ինձ չես քիչ լծրա։ Այդպես է գործի մեջ էլ է փողը քեզ չի տալիս։ Չէ, ընթացքում կամացնում է։ Չէ, շատ իրանալ։ Ես չեմ տալի բրը։ Ես իրան։ Բայց հաստատ հավասարաչափ կտայի։ Պատրաստել եմ շատ յուրահատուկ սուֆլե։ Ինձ անհրաժեշտ է կաթ, ընտրել եմ Պարմալատ ընկերության կաթը, կատարբեր յուղայնության կաթեր, ինչպես նաև առանց լակտոզի, սա այն մարդկանց համար է, ովքեր լակտոզ չեն մարսում, բայց ասեմ, որ համային եւ բույրի ոչ մի տարբերություն չեք զգալու, շատ համեղ է ստացվում։ Ես ընտրելու եմ 3.5% յուղայնությամբ կաթը, ինչպես նաև Պրեզիդենտ ընկերության կարակն եմ օգտագործելու եւ Պրեզիդենտ ընկերության Գաուդա տեսակի պանիրը։ Մնացածը հիմա արդեն կիմանաք։ Ինձ անհրաժեշտ է հրակայուն փոքրիկ տարա։ Մեր տարաները կարակով էստես պատում ենք։ Ալյուրենք ավելացնում, թավայի մեջ դնում եմ 60 գրամ կարակ։ Ավելացնում եմ մոտավորապես 60 գրամ ալյուր եւ վրան ավելացնում եմ 350 միլիգրամ կաթ։ Կաթը լցրեք բարակ շիթով եւ անընդհատ խառնեք։ Ավելացնում եմ 1 գդալ դիժոնյան մանանեխ, աղու պղպեղ, 150 գրամ հոլանդական տեխնոլոգիայով պատրաստված Գաուդա պանիրը, մի փոքր սխտոր, մանր կտրատած թարխուն եւ 4 ծվի դեղնու սպիտակուցները հիմա հարելու եմ առանձին։ Եվ ավելացնում ենք սպիտակուցային այս փափուկ զանգվածը, լցնում ենք այն ափսեների մեջ, որոնք նախապես արդեն ես պատրաստել էի, եւ 200 աստիճան տաքացրած ջեռոցի մեջ եմ դնում 15-ից 20 րոպե։ Չգիտեմ ինչա, բայց բավականին հետաքրքիր է։ Ասեմ ինչ եմ առաջին նախուտեստ որպես նախապատրաստել, դե քանի որ կանաչեղենի սեզոն է, ես փորձում եմ անդադ մեր հայկական կանաչիները օգտագործել թարխունով, պանրով, կաթով, սուֆլեա, որը ոչ թե քաղցրա, ինչպես սուֆլեն սովորաբար ընդունված է վայելել, այլ նախուտեստային աղի սուֆլեա։ Եվ առաջարկում եմ տակար ռոզեն համադրենք սուֆլեի հետ, որտեղ անտարային հատապտուղների համ ունի եւ լրիվ գարնանային այսպես գինի, այսու շատ լավ կհամադրվի։ Մեծնեմ ես։ Լավ։ Եթե կարելի է։ Այս անգամ քեզ հաճելիա երկու տղամարդու հետ ճաշելը։ Վերջ ֆորմատը փոխում, միայն տղամարդիկ են հյուր գալիս, որ ինձ ուշադիր լինեն։ Թե չէ կանայք գալիս են, ես եմ բոլորին հյուրասիրում։ Գործեք անում։ Ջան։ Շնորհակալություն։ Ինչն որ շատ լսներ, կստացվեր խմում ենք արդեն։ Եթե ջուր ուզում եք, ջուր սիրո։ Չէ, օքեյ, շնորհակալություն։ Մինչև կսարի ես իհարկե ասեմ, որ չգիտեմ դուք ինչքանով եք տեղյակ, բայց քաղաքում շատ տարբեր լուրեր են պատտվում, թե ինչպես է ստեղծվել Coffee House-ը։ Ամենահավանական ու անհավանական տարբերակները ես լսել եմ։ Մինչ այն պահը, երբ մամուլում ձեր 1-2 հարցազրույցը հանդիպեցի, բավականին քիչ եք հարցազրույցներ տալիս, հասկացա, բայց հիմա սա շատ լավ առիթ է, որ նաև մարդիկ, ովքեր մեզ դիտում են, վերջապես այդ միֆը պարզվի, ո՞նց է ստեղծվել Coffee House-ը։ Ես պատմեմ։ Ոնց ուզում ես, ես էլ կարող։ Գաղափարը եկել է, երբ որ Չինաստանում որպես ուսանող գնացել է այնտեղ սովորելու կարճ ժամանակահատվածում,
Այնտեղ տեսել եմ Starbucks-ը ու շատ-շատ հավանել այդ կոնցեպտը։ Հետո վերադարձա Հայաստան, անցավ մի 2-3 տարի, համասարանի առաջին երկրորդ կուրսերում էինք ու ցանկություն կար բիզնես անելու, այտենց տարբերություն չկար թե ինչ կանենք, ուզում ենք ինչ-որ մի բան անել։ Մեկ այլ ընկերոջս հետ, Նարեկի հետ, չէ, որոշեցինք մի հատ այտենց փոքրիկ ծուրճի ինչ-որ բան սկսենք, վաճառակետ բացենք ու գտնում ես լավոնականում էի սովորում, ես մեր կետը գտնում ես լավոնականի մոտ։ Բացեցինք 1-2 ամիս հետո, ինչ-որ բաներ չստացվեց, փակվեցինք։ Չէ, մի րոպե, ինչ-որ բաներով չի։ Ինձ հետաքրքիր է, ինչու փակվեց, որովհետև դա առաջին ֆակտորը, մենք 17 տարեկան ենք, 17-18 տարեկան, այն ընդուպ որ զանգում ենք մի հատ ինչ-որ մակոֆեի, օրինակ առաքիչին, ու մեզ լուրջ չեր ընդունում, այդտեղից սկսած միջև բոլոր հարցեր գնում ենք թաղապետարում ինչ-որ բան անելու, ասում են այս երեքը ինչ են ուզում հենց մի հատ տեսեք եւ այլն։ Հետո առաջի փորձներ ու նորմալ է, որ առաջինը գոնե ձախողենք ու մեր ծնողներն էլ որոնց որ գումար տալուց հենց տենց էլ ակնկալում էին, որ հա լավ, թող ինչ-որ մի բան փորձեն։ Այն առաջինի ժամանակ էլ ծնողները։ Հա, էլի ծնողներն են օգնել, թող մի բան փորձեն, չստացվի, ինչ-որ բան սովորած կլինեն գոնե արդյունքում։ Հետո 1 տարի հետո նարեկ մենք փակվել ենք, այդ տեղը դարձել է երթուղային տաքսի դիսպեչերանոց։ Ես ամեն օր դասի եմ գնում, տխուր։ Ուստի լավ բան չկարացան, էլի։ Հա, ավելի լավ բան չմտածեցի։ Միակ բանը, որ պիտի դառնա դա դիսպեչերանոց։ Ես սկզբից պիտի դիսպեչերանոց բացեմ։ Այ կարելի էր, ամենը լավ։ Այն ժամանակվա մոր ակտուալ բիզնես է, աշխատ կա գիծ ունենալը, լուրջ բան է։ Հետո ոնց որ ամեն օր դասի գնալուց տեսնում եմ այդ տեղը տենց փոշոտ, կեղտոտ ու նարեկը վերադառնում է բանակից, մտածում ենք որ կարելի է ինչ-որ բան սկսել ու հենց այս նույն գաղափարը որոշում ենք վերա թողարկենք, նորից վերա իմաստավորենք ու նորից փորձենք։ Ահա, 2015 հոկտեմբերի 5-ին բացվեցինք արդեն։ Մի վարկյան, արագ առաջ մի գնացեք։ Ոնց եղելա դա։ Ծախողված բիզնես։ Ծախողում ունեցած ընկեր, որին կարելի էր նաև չվստահել, չհավատալ գործի մեջ նկատի։ Իսկ կա այդ հարցը ոչ մեկ չի տվել։ Ոնց ես վստահի, եթե չեր ստացվի արդեն։ Դենքը վստահել էր, բայց փաստացի չեր ստացվի, արդեն ոնց ներս չի նորի ձեա էր, էլի չեղած բան էր։ Երևի այդ ժամանակ այնտենց ավելի ինչ-որ հետաքրքիր համ առաջարկ չունեի, համ ինչ-որ բան չունեի, որ պիտի զբաղվեի, ընկերոջս էլ վստահելով երևի այնտենց սկսեցինք, էլի, այնտենց շատ լավ չեմ հիշում, բայց եթե հա, եթե այնտենց սկսել ենք, ուրեմն վստահության շուրջ ենք սկսել, ինչի՞ մայր այնտենց շարունակվում։ Այն օրը հիշել ենք, որ առաջի օրը գնացինք այդ տարածքումից, որ պիտի վարձակալությամբ վերցնենք, հանդիպեցինք, պատմեցինք, ինչ ենք ուզում անենք, բան, ասեցինք սուրճ ենք վաճառելու, ասես ինչ-որ գործ էր ամսս, նայես դեմքներից, ասես չիլնի տղեկ, չի աշխատի։ Ոսես մի անգամից մեր աշխարհը ասես կոտրվեց, նա մնաց, որ արդեն չէ ստացվի եւ այլն։ Ոս գնացինք, եսի միջեր հորինեցինք խմորեղեններ, որ ստացվի, բայց հետո հասկացանք, որ դա հետո ինքը առաջարկեց այ որ խաչապուրի դնենք մաշա։ Հա, հետո որոշեցինք իրան չլսել։ Գնացինք առաջ։ Հարը դա չէր հանձնվում, հա, ոնց որ այդ սուրճի գաղափարը, ինչներ։ Այ գիտես ինչի՞ եմ ես հարցը տալիս, մի տեսակ ֆոկուսը բերենք ձեր պատմությունից, այ մի քիչ մեծ, որովհետև այ կան, չէ՞, մարդիկ որոնք հավատում են, որ հենց այդ բիզնեսը աշխատելու է, չնայած որ ասում են չիլնի։ Այ ինչի՞ հենց սուրճ։ Այստեղ սուրճ չէր գաղափարը, այստեղ գաղափարը ինչ որ բան անելներ, բիզնես անելներ, իսկ սուրճի հենց մեր այն կոնցեպտը, որ մեր մոտ կա, իրականում տեսել էի, թե ինչքան կումիրը դառնում մարդկանց մոտ, ոնց են այդ Չինաստանի ուսանողները, մենք էլ իրանց հետ պաշտում այդ ամեն ինչը, իրանց ամեն օրը անցկացնում Starbucks-ում, գնում գալիս ու ոնց որ նենց հայացքով մեր հետի, ես առաջին անգամ էի Starbucks-ը տեսնում, բայց մեր թիմից մարդիկ են բաժակները հավաքում էին, որ պիտի բերեն իրանց հետ Հայաստան բան, ու պատահաբար ստացվեց նենց, որ Coffee House-ը դարձավ իրոք Հայաստանում տենց բրենդ, որ մարդիկ բաժակները պահում են, հավաքում են, սիրում են, իրանց անունը գրելը գնահատում են եւ այլն։ Եկեք մի հատ բաժակները խփենք, մեզ բարի ճաշ մաղթենք եւ շարունակենք զրույցը։ Ես կարծում եմ, որ քիչ-քիչ սառն է, արդեն կարող ենք փորձենք։ Բավականին համեղ հոտ ունի, ստացի։ Հա, հեսա տեսնենք ոնց է։ Համեղ հոտ չնա, սխալ բան ասեցի, չէ՞, հոտը համեղ չի լինի։ Ամեն ինչ լինի։ Հաճելի հոտ եւ համեղ համ։ Ես հրակայուն եմ մի քիչ, ճիշտ է։ Ինձ մի վստահեք։ Ես շատ տաք եմ կարողանում ամեն ինչը վայելել, այնպես որ իմ սուրճը պիտի տաք լինի։ Մենք սուրճն ենք կարող տաք խմենք, բայց ուտելիքը հեսա կփորձենք։ Ո՞նց էլ փորձեցիք։ Շատ համով, շատ։ Դե ուրեմն շարունակենք ճաշել, հա, անսանալի։ Ոնց որ ես ուտեստից փորձել եմ ինչ-որ միտեղ, ինչ-որ ժամանակ չեմ հիշում, բայց
Դու երազ եմ փոսել ու ձեզ մոտ փորձել եմ։ Այո, այո։ Ես ուզում եմ մի քիչ թվերից խոսենք, որովհետև ֆենոմեն կա նաև դրա մեջ, հա։ Լեգենդներից մեկը, որ ես լսել եմ, որ դուք պարտք եք արել ձեր ծանոթներից մեկից, որ այլի բիզնեսմեն ա եղել, 100 000 դրամ, երկուսով 100 000 դրամ եւ ձեր առաջին սուրճի կետը բացել եք։ Ինչանով իրականությանը համապատասխան։ Իրականությանը համապատասխան է, մենակ այդ 100 000 դրամը, բայց ամեն մեկս 100 000 դրամ, այո։ Վերցել ենք երի մեր ծնողներից, ովքեր վստահել են մեզ, ասել են գնացեք, հա, ինչ ուզում եք արեք, ու բայց վերցել ենք դա պարտքով իդ վերադարձնելու նպատակով, էլի։ Ու վերադարձել ենք։ Հա, ու շատ շուտ, հենց առաջինը ծնողների գումարն ենք իդ վերադարձրել, քանի որ ստացվեց հենց առաջին օրվանից արդեն զգացինք, որ նորմալ ամեն ինչ գնում է առաջ, էլի։ Իսկ հետա քրքիր է վստահությունը Հարութին եմ նայում, որտեղ ինքը մի անգամ բրավոր էր էլի տվել։ Երկրորդ անգամ ինչու ենք ես դարձել։ Նորեկին հասկացան։ Այդ առաջին բրավալի մասին ոչ մեկ այսքան ժամանակ չի ճանաչել։ Չէ, բայց այդ շատ է ինձ դուր գալիս, որտեղ դրանից չեն մերոնք ինձ վստահ է, հա։ Երկրորդ անգամ։ Դե կարող ասեն՝ տղա ջան, գնա բանկ ու խելոք։ Հա, մոտավոր ասում էին, այդ դաժե արդեն 1-2 տարիա բիզնեսը կար, տատիս Լուսաօքի ասում էր, այ տղա ջան, մի հատ նորմալ գործ քեզ գտնենք, գնա բանկում, հարկայինու միտեղ աշխատի, էլի այդ ինստիտուտից բանա, որ դու բուտկեն զբաղվում ես։ Ու իրականում դես հասկանան, որ իրանց համար, իրանց ընկալումով սովետական ժամանակով է բիզնես արել, ով է տեսա բիզնեսի ինչ է, բայց չէ, ընտանիքս վստահել է, հիմնականում մամայի ֆակտորն էր, մաման ասում էր, ոչինչ, դե թող փորձի, թողանի, թող գործի, այդ 100,000-ը լինի։ Հա, իրականում ու շատ ճիշտ մտածում է այդ, ու հենց էդ էլ բերել է այս արդյունքին, էլի։ Քեզ ինչպես վստահեցին։ Ինձ էլ լրիվ նույն ձև, մաման իհարկե, մամաս վստահեց, միշտ էլ մաման ոնց որ այդ մասով բան արել էլի, տենց միշտ օգնելա, դուխա տվել, ասելա կստացվի սենց էլի։ Չգիտեմ, վստահեց եւ տրամադրեց այդ գումարը, կարող է ուրիշ բանի համար ուզեի, ասեր չէ, տղա ջան չկա, մի խոսքով չի լինի, բայց վաբշե ոչ մի հարց չի տվել ավելնորդ էլի, այսինքն չգիտեմ ինչ եք անելու, ոնց եք պլանավորել, բան ուղակի ասել եմ մամ ջան, մեզ ոնց որ 100 000 դրամ գումարա պետք բիզնես սկսել։ Մամա գտի մի տեղից, ասել եմ տղես դու խնդիր չունես, հա, չէ, տղես դու խնդիր չունես, ասել եմ ես անպայման հետ կվերադարձնեմ, ու հենց տենց էլ ես այդ գումարը վերցրել եմ բարձր պատասխանատվությամբ, որ դաժե հաշվել էի, որ եթե չստացվի, ինչ պետք է անեի իշխան ժամանակ, մենք նաև համակարգչային ակումբ ունենք, որտեղ ես աշխատում էի, հա, իմ եղբոր եւ եղբորս ընկերոջ ակումբներ, այտենց հաշվել է իշխան ժամանակ պետք է աշխատեմ ոնց որ անվճար, որ գումարը հավաքեմ, նորից եմ վերադարձնեմ մամային, էլի։ Բրավո, քանի տարեկան էիք այդ ժամանակ? Այսինքն երկավոր թվականներ։ Երևի 19-20 էլի արդեն այդ ժամանակ։ Լրիվ նոր, լրիվ նոր, հա, որովհետև այնքան իրադարձություններ են երկրում լինում, ժամանակի զգացողությունը կորցնում ես, չէ։ Երբ հասկացաք, որ, այսինքն դեռ այն սկզբի են առաջին բանի մասին եմ ուզում խոսել, կետի մասին եմ ուզում խոսել, այ որերորդ օրն էր, որ հասկացաք, երեխեք ոնց որ ստացվում է։ Երևի հենց առաջի օրը, երկրորդ այդ նոր բնարակետ բացել ենք առաջի օրը, որտեղ մեր սպասումները, մենք մի հատ պերեպիսկա ունենք իրար հետ, որտեղ քննարկում ենք մեր սպասումները, ու ինչքան մարդ է ակնկալում, որ պիտի գան, որ ամեն ինչ լավ լինի, երևի 3-4 անգամ ոնց որ սպասումները գերազանցված էին հենց առաջի օրով, ու հասկացանք, որ չէ, ինչ որ ճիշտ ճանապարհով է գնում ես ամեն ինչը, հետո սպասում ենք, որ հեսա պիտի նվազի, հեսա պիտի ոնց որ մարդիկ հոգնեն, ու ժամանակի հետ տենց հասկացան, որ չէ, մարդիկ չեն հոգնում, ընդհակառակ ավելի շատ են սկսում սիրել այս կոնցեպտը մեզ, ու տենց ոնց որ գնաց ամեն ինչ դեպի լավը։ Իսկ երբ հասկացաք, որ կայուն կանգնած եք ձեր երկու ոտքերի վրա բիզնեսի հարցում։ Միջով հիմա էլ ես թվում այդ գիտակցումը դժվար է ունենալ, որովհետև մենք բարդ երկրում ենք ապրում ու անընդհատ փոփոխվող իրականություն ունենք, այսօր էլ մենք այդ չենք զգում։ Արդեն ցանցը մեծացել է, բայց հետո մտածում ես դիվերսիֆիկացիայի մասին, արտասահմանում ինչ-որ բաներ արդեն ոնց որ բացել, հենց կոֆեհաուսը զարգացնելու տեսանկյունից ունի ցենց էլի, այսինքն մենակ մեր երկրով չսահմանափակվենք նաև դուրսը, որը ավելի ամուր հիմքի վրա կկանգնեցնի մեզ։ Երեխեք, մի հատ ցենց շատ աբսուրդ հարց եմ ուզում տամ, որի մասին նոր մտածեցի։ Եթե հանդիպեիք այն Նարեկին ու Հարութին, որ առաջին օրը սկսում էին այդ գործը, ի՞նչ կասեիք։ Բարդ հարց է։ Ես ասել էի դուխով, ոնց պատկերացնում եք, տենց գնացեք առաջ, ոչ մի բանի, որովհետև այդ ընթացքում ինչը որ մենք սխալվել ենք ու սովորել ենք մեր սխալների շուրջ, ոնց որ մեզ օգնելա, զարգացնենք էլի, ուրիշ ոչ մի բան չի ասի, պոստը կասեի, ոնց մտածել եք, տենց էլ արեք։ Հավատում եք, որ սենց է լինելու, որ ամբողջ Հայաստանում
ամեն քայլափոխին Coffee House-ը տեսնելու, տեսնելու մարդկանց ձեռքերը, ձեռքերին ձեր բաժակները, հերթերը տեսնելու, որոնք, չգիտեմ, ամենազարմանալին, որ սպասում են ու ոչ մեկ չի գնում։ Այդ կպատկերացնեիք, որ սենց է լինելու։ Հավանաբար չէ, բայց այս նշաձողը։ Այս նշաձողը չէ, բայց մոտավոր տես մի բանի էին գնում։ Կարող է մի քիչ ավելի փոքր, կարող է մի քիչ ավելի քիչ, բայց երբ առաջինը որ բացել էինք, առաջին մասնաճյուղը, մոտավոր էլի այս նույն այս աժոտաժը կար այդ ամենի շուրջ, ինչ որ հիմա կա ընդհանուր Coffee House-ի շուրջ։ Այսինքն մեկ հատով էլ ինքը էլի այդ էմոցիաները մարդկանց մեջ առաջացնում։ Անընդհատ ոնց որ պատկերացումները փոխվել են բիզնեսը մեծանալու հետ մեկտեղ, դաժե ես մի հատ բան եմ հիշում, որ մտածում էի, ասում եմ Երանի դե սլավոնականը խիստ համարսանական մասնաճյուղ է ինքը, որ համարսանը չի աշխատում, որտեղ ասենք շուն դաժը չի քայլում էլի, այսինքն էլի, այսինքն մտածում էի, ասում էի մենք կհաջողենք այն դեպքում, երբ որ կիրակի օրը մեր մոտ հերթ կլինի մեր մասնաճյուղի դիմաց, ու շատ շուտ ոնց որ մինչև հիմա էլ հերթ է կիրակի օրը մեր մասնաճյուղի դիմաց, ու ստացվեց մեր մոտ էլ այդ հերթը տեսնել։ Ամենաշատը որ մասնաճյուղն ես դու սիրում։ Այդ բարդ հարց է, շատ ես վերջերս հաշվի առնելով մեր գրասենյակի location-ը, Կինո Մոսկվայի մեջ է գրասենյակը, այդ Աբովյանի Կինո Մոսկվայի մասնաճյուղն է մեր հարազատ մասնաճյուղը դարձը, բայց երևի շատ կան տենց սիրելի մասնաճյուղեր, նոր բացված մասնաճյուղերը, որտեղ որ մենք հանդիպել ենք Սարյանինը։ Այս դրա մասին մենք անպայման խոսելու ենք։ Բոլորն էլ սիրում ենք, պրոստը չենք հասցնում միշտ, ոնց որ այցելել ենք, հա։ Մեր աշխատակիցները նեղանում են, ասում են չեք գալի, կարծես այս երեք ենք լովի ասում են։ Իսկ չկա ձեր սկզբունքի մեջ ամեն օր անցնել բոլոր հավանական։ Դեռ չէ, բայց կարելի է այտենց ինչ որ մի հատ ամսվա մեջ գոնե պլանավորել, հա, պետք է հատկացնել, պրոստը էդ էլ երկարաժամկետ լուծում չի, երբ որ դառավ 200 հատ, կարող է ամբողջ ամիսը չերիքի էլ։ Բնականաբար։ Ես առաջարկում եմ, մենք ավարտին հասցնենք մեր վարդագույն գինին, մեր սուֆլեն, որից հետո կփոխենք ուտեստը, իմիչայլոց, ես գրիլի վրա խոզի անտրիկոտ եմ պատրաստելու, հայրենիս չալաղաճ, կարող է ինձ օգնեք։ Փորձենք։ Գրակի գործ է, մի քիչ էլ օգնեք ինձ։ Ուրա, դե ավարտենք ու անցնենք հաջորդ ուտեստին։ Պատրաստելու եմ խոզի անտրիկոտ։ Կախված իհարկե խոզի մսի քանակից, 2 կամ 3 կիվի եւ 2 միջին չափի սոխ։ Սկզբից հարում ենք 2 միջին չափի սոխը։ Ավելացնում եմ 3 հատ միջին չափի կիվի։ Ավելացնում եմ հանքային գազավորված ջուր, աղ եւ պղպեղ կանեմ 2 կողմից։ Հիմա արդեն կիվիով, սոխով եւ հանքային ջրով պատրաստված մեր մարինադը լցնում ենք խոզի մսի վրա։ Մեզ բարի ժամանց։ Ոսկորները հանեցիք վրայից վերցնացո՞։ Չէ, հանացել։ Հա։ Եկեք այս 3 հատը հիմա անենք, որ անլինի, հետո մնացածը կան։ Այս կողմերը, չէ՞։ Ահա։ Նորեկ, բրավո։ Քսար։ Մի քանի ժամ խոզի անտրիկոտը մնաց կիվիո, սոխով եւ հանքային ջրով պատրաստած մարինադի մեջ, որից հետո անմիջապես դնում եմ իմ գրիլի սարքի վրա։ Մի քանի րոպե եւ պատրաստ է։ Այ, ես հույս ունեմ, որ շատ համեղ է ստացվել։ Ես վստահ եմ, որ շատ համեղ է ստացվել։ Ես առաջարկում եմ հետը թարիրի կարմիր գինի վայելենք։ Իդեպ էնդեմիկ հայկական արենի սորտն է եւ Հայաստանում աճած եվրոպական սորտերը՝ Cabernet Sauvignon, Merlot, հրաշալի բլենդ է ստացվել։ 4 չրերի հետաքրքիր բույր կզգանք եւ մսի հետ ֆանտաստիկ համադրվելու է ռուբինի գույնի։ Ես լավ ներկայացրեցիք, արդեն չեմ համբերում այդ գինին փորձել։ Հա, ես էլ ճիշտ ասացի։ Ես առաջարկում եմ մենք փորձենք մեր գինին։ Շատ ամուր է։ Հա։ Միստել փորձենք։ Չգիտեմ, մարինադը առաջին անգամ էի անում, ոնց հաստացվեց։
Հիմա պիտի կիվի առամաս գանք։ Եսիմ։ Հիմա փափկությունն է զգալու մենակ, որ կիվի առամաս։ Եթե աղը ձեզ համար քիչ կլինի, խոշոր աղ ունենք սեղանին։ Շատ լավ։ Չնայած աղից պետք է հրաժարվել, հա, ոնց որ ասում են։ Ես ոնց հասկանում, դու այդպես առողջ ապրել ա դերբին։ Չէ, բաբշե, ընդհակառակը։ Բայց գիտեմ նաև, որ չես ծխում։ Հա, այդ առումով հա, չեմ ծխում։ Դու ինարեք։ Բրավո, եզակի բանը ոնց հաստատվել։ Ես ժամանակին ծխել եմ, հետո թարգել եմ։ Եվի արդեն 4-5 տարի է չեմ ծխում։ Ես երբևիցե չեմ էլ փորձա։ Մենք այսօր շատ ենք խոսելու իհարկե Cafe House-ից, որովհետև YouTube-ում հաղորդում անելու առավելությունից մեկն էլ էտա, որ հեռուստատեսերում կյանքում չէի կարող մի ամբողջ հաղորդում անել մի օրինակ բիզնես кейսի մասին, որովհետև սկսվելու էր գովազդա, այս չի կարելի, այն չի կարելի եւ այլն, եւ այստեղ ես ունեմ իմ ամբողջական ազատությունը եւ կուզենամ, որ դուք էլ ձեր կողմից հնարավորինս օգտագործեք այդ հարթակը եւ այն ինչ որ չի ասվել, նաեւ ասենք եւ տեղ հասցնենք։ Հիմա ինձ հետաքրքիր է ավելի շատ խոսենք Հայաստանը որպես բիզնես միջավայր։ Հա, շատերն ասում են, դե փոքր է սպառումը, այստեղ հնարավոր չի որևէ բիզնես անել։ Արդյոք այդպես է, թե ոչ, ու դա ունի իր պլյուսներն ու մինուսները։ Դասեք, օրինակ ես կարծում եմ, որ Հայաստանում բիզնես ստեղծել ու այն Հայաստանից դուրս հանելը շատ դժվար է, ու այդ դժվարությունը հենց այդ շուկայի փոքր լինելուց է գալիս, որտեղ դու չես կարող 1-2 միլիոն հոգու համար նախատեսված շուկայում այդ մոդելը նենց անել, որ ինքը ծառայի նաև մի քանի միլիարդի, ինքը իրականում շատ բարդ process է, ու հավանաբար process նայում ենք Հայաստան գրեթե չկան հաջողված փորձեր այդ առումով։ Մենք ուզում ենք ոնց որ լինենք առաջինից, որ կարողանանք մեր coffee house-ը ստեղծելով փոքր երկրում հանել դուրս ու որպես franchise վաճառել ամբողջ աշխարհով։ Ես կարծում եմ business սկսելու համար որ մտածենք հենց ամենասկզբից, որ փոքր է մեր երկիրը ու չարժի ու սկսել կամ չէստեղ ինչ արժի անել, գնանք մի անգամից սկսենք Ամերիկայից, ամեն ինչ փոքրից է սկսում։ Ոնց որ դրա համար ընդհանրապես այդ երկրի փոքր լինելը, մենք էլ պետքանից բավական մեծանանք, որ մեր երկիրը մեզ չհերիքի, նոր մտածենք, որ փոքր է, հա կարելի է ոնց որ այլ երկրներում էլ ծավալվել։ Հիմա ոնց որ դա էլ անում ենք, էլի ստացվում է, շատ շուտով ոնց որ արտ երկրում նաև ֆրանշիզա կունենանք։ Ես ձեր աչքերի այս փայլից հասկանում եմ, որ արդեն նախնական համաձայնությունները եւ պայմանավորվածությունները ունեք։ Շնորհակալ աշխատանքներ։ Հենց հիմա իմ շատ սիրելի Հարութ եւ Նարեկը կբացեն իրենց բիզնես գաղտնիքներից մեկը առաջին անգամ այդպես հանրային եւ կասեն, թե ինչ է սպասվում Cafe House-ի բիզնեսին։ Մոսկվայում այս տարի կբացվի առաջին մեր ֆրանչայզը, նոր մասնաճյուղը, որը կլինի Երևան Պլազա մոլում, հետագայում իրան պլանավորում ենք նաև մեծացնել, տարածել ամբողջ Ռուսաստանում։ Դժվարը առաջինն է, եթե հասկացանք, որ մոդելը աշխատում է, ամեն ինչ ճիշտ է հաշվարկած, շատ արագ կմեծացնենք։ Հիմա ես կուզենայի մենք խոսենք նաև հաջողության մասին, հա, հաջողության գաղտնիքների մասին։ Այսօր շատ-շատերն են բացում, եւ պաղպաղակի կետեր ենք տեսնում, եւ սուրճի, թեյի, ամեն ինչ տեսնում ենք, բայց այ ինչներ են հաջողության գաղտնիքները, այդ բանալիները, որով կարողացավ ձեր բիզնեսը ոտքի կանգնել ու բարգավաճել։ Ես չեմ կարա մի ոնց որ հաջողության գաղտնիք ասեմ ու ասեմ ոնց որ էս արեցինք ու ստացվեց իմ ու Հարութի մոտ։ Դրանք ոնց որ համալիր գործողություններ են, նաև հիմնականում ավելի շատ աշխատանքի հանդեպ վերաբերմունքը, իրար հանդեպ վերաբերմունքն է մեզ դեր խաղացել, նաև մեր գործը սիրելն է մեզ դեր խաղացել, հաճախորդներին սիրելն է մեզ դեր խաղացել, մի խոսքով էլի sense կոմպլեքս շատ բաներ կա, որ ոնց որ այդ ամեն ինչի նպաստել է, որ մեր բիզնեսը հաջողի, նաև այդ նպատակասլացությունը չհանձնվելու ուժ գտնելը մեր մեջ լիքը խնդիրներից ելնելով, էլի, այսինքն ընթացքում լիքը խնդիրներ են լինում, որ շատ մարդիկ կարող ասեն, լավ, էլ ոնց որ հավես չկա, չարժի անել կամ պրոստը թողեին այդ խնդիրը տենց մնար, մինչև այսօր լիքը խնդիրներ ունեն, ունենք, որ անընդհատ փորձում ենք լուծել։ Ու տենց այդ կամքի ուժն է նաև մեծ դեր խաղացել։ Չգիտեմ, եթե Հարութի ավելի։ Բայց ես դեռ քննարկում ենք, որ չենք ունեցել այդպես պահ, երբ որ մտածենք հետ կանգնելու մասին, երբևիցե չի եղել, նույնիսկ քննարկում, նույնիսկ չենք արտահայտել, նույնիսկ ինքներս մենք չենք մտածել, հա, փոքր չի եղանու,
Դե իհարկե այս փուլում արդեն անցել ենք այդ էտապները, բայց այն ամենադժվար փուլը ունեմ, էլի չենք մտածել այդ կանգնելու մասին։ Նայեք, սրանք ֆրազաներ են, որ անշուշտ շատ կարևոր են եւ գոյություն ունեն հաջողության հասնելու այդ ճանապարհի մեջ։ Բայց ես ես վերջերս լսում եմ մի շատ հետաքրքիր մարդու, որ նպաստում է բիզնեսների զարգացմանը եւ այսպես հստակ քայլեր է տալիս, որ թվում է թե ինչ սովորական առօրյական բաներ է ասում, հա, օրինակ պարտադիր արտանալ առավոտյան ժամը 6-ին, առաջին մի 2 ժամը անցկացնել ընթացքում։ Հիմա, եթե խոսենք այ հստակ շոշափելի քայլերի մասին, հա, ձեր հաջողության նաև ոչ միայն կոֆե հաուսի, այլոպես եթե առանձին անհատներ ձեզ վերցնենք ձեր հաջողության գրավականները։ Կարծում եմ առաջինն են ամենակարևոր principle, որ պետքա փայլ, պետքա հոգեա, քեզ հոգեարես այդ բան ընտրել, որ կարողանաս իրոք տրվես այդ ամենին, որտեղ մենք process-ս նայում ենք, աշխատում ենք ոչ թե 8 ժամ, 6 ժամ, 12 ժամ, 10 ամբողջ անընդհատ ենք աշխատում, երբ թե գործնական, դաժե հիմա մենք չէ, գործի մեջ ենք, հիմա մտածում ենք աշխատանքից, խոսում ենք դրանից, իսկ երբ որ դու չես սիրում քո աշխատանքը, չես կարա էլի այդպես ամբողջ օրը տրամադրես դրան։ Իսկ Հայաստանը որպես բիզնես միջավայր, ինչքանով է բարենպաստ, հա, բիզնեսմենի համար։ Դե մեր փորձից ելնելով բարենպաստ գտնվել է Հայաստանը, նաև մեր շուկայում շատ ոնց որ շատ զարգացած ու խտացած չի, տարբեր բրենդները չեն եկել դեռ, տարբեր տեղեր դրված է, ոնց որ նիշաները, որ մարդիկ կարող են մտածել, օրինակ դուրս ինչ որ նոր բիզնեսներ են ծագում, պրոստը ճանապարհորդելով կարող ես ինչ որ բան տեսնել, որ նու նաև սիրտը պետք է կպնի այդ բիզնեսին, ու ոնց որ փորձես ստեղ կիրառել, կարող է ստացվի, էլի հավանական է, մեր երկիրը բաց է այդ մասով, դեռ լիքը ոնց որ իմ կարծիքով էլի շատ չենք հասցրել ուսումնասիրենք, այլ ինչ կարող ենք անել, ինչ գործունեություն կարող ենք անել, բայց վստահ եմ հաստատ լիքը բան կա, որ կարող են անել ու ստացվի, էլի մարդկանց։ Ես հիշում եմ, որ համալսարանական տարիներին տնտեսագիտություն էի սովորում, երբ մեր ուսումնասիրության արդյունքում հասկացել ենք, որ Հայաստանում միակ բարենպաստ բանը բիզնեսին դա ստաբիլությունն է, ստաբիլ նույն իշխանությունն է, պատերազմական վիճակ չկա, սահմանները խախանդ են վերջին 20-30 տարիների, ու փաստացի հիմա ոնց որ այդ ստաբիլությունը արդեն կորցրել ենք, ու այդ առումով բիզնեսմենի համար հիմա ամենա, կարծում եմ, ամենաբարդ, ամենա այդ շուկայական պայմանները կարող է ոնց որ լավա բարենպաստեն, բայց այն գլխավոր մի քանի պայմանը, որ պիտի լինի, որպեսզի բիզնեսը հանգիստ մտածի իր զարգացման, մարքեթինգի եւ այլն այդպես բաների մասին, ոնց որ այն աշխարհական ցանկացած փոփոխություն աշխարհում, ոնց որ մեր վրա ազդում է, թեկուզ այս պատերազմը Ռուսաստան-Ուկրաինա, որ կա արդեն էլի, բայց դրանից պիտի շահեիք դուք, որովհետեւ ամբողջ Երևանը ինչ որ չափով շահում են Ռուսաստանի դաշնական քաղաքացիներ էին եւ պիտի որ ձեր բիզնեսը շատ հենց առաջին բանը որ անում էին տուն վարձակալել ու սուրճ խմելն էր այդ Ռուսաստանի քաղաքացիները, բայց դա կարճ ժամկետ բնույթա կրում, շատ մատակարարումներ պրոստը պարալիզացվել էր, ինչ որ գալիս էր Ռուսաստանից եւ այլ, մի խոսքով էլի լիքը բարդություններ ենք ունեցել, մի տարի մենակ նորից ոնց որ հետ ենք կարկավորվել, ուկրաինական կատ ունենք, որ էլ չենք ստանում, մոտած լիքը։ Մեկ էլ լսում ես, ասենք, ասում են 5 օրից էլ չկա, մեր համար էլ որակը շատ կարևոր է, երբ որ մարդը մեր մոտից գալիս է, ինչ որ մի բան վերցնում է, օգտվում է, միշտ ինքը պետքա լինի նույն համին, ամեն օր չի կարա ինքը փոխվի, երևի մարդիկ կնեն, կասեն, հա դե լավ կաթ է, ասենք, մյուսը օգտագործեք, ես մյուսը օգտագործեք, իրականում տես չի, ինչեւ մեր մոտ մի հատ բանա փոխվում, մի 30 հոգով փորձում ենք, տեստինգ ենք անում, հետո հաճախորդներից են կարծիք հարցնում, մի խոսքով էլի շատ բարդ process-ը իրականում էլի մեր մոտ։ Snoop Coffee-ների մոտ մի փոքր էս վերապահումով մոտեցում կա, վերապահումով են մոտենում Coffee House-ին, որովհետև դե այսպես է հնչում ֆրազան հիմնականում, որ դե մի բաժակ սուրճը 500 դրամ է, ի՞նչ պիտի լինի, երևի դուք ինքներդ էլ լսել եք եւ ես նորություն չեմ ասում, չէ՞ ձեզ համար։ Հիմա ուզում եմ հասկանալ սխալ թյուր կարծիք է, թե կա սեգմենտ, որ այո, դուք իրենց համար չեք, ոնց է ձեր բիզնես մոտեցումը այս հարցին։ Մեկիկ մի հատ փոքրիկ գաղտնի բացամ, այդ նույն մարդիկ, այդ հենց նույն մեր սուրճը շատ սրճարաններում 1600-2000 դրամով առնում ու շատ հավանելով խորում են։ Չեմ հավատում։ Բայց դա ոնց որ տենց, դա իրականում տենց է, ու մեր մոտ հավանաբար ամենա որակով սուրճն է, հնարավորինս ամենա որակով սուրճն է օգտագործվում։ Դե իհարկե գինը այն էլ մեր օրյա աշխարհում շատ տենց ազդեցիկ բան է, էլի մենք ինքներս սուպերմարկետում նայում ենք, շատ դեպքերում ամենաբարձր գինովը մեր կարծում ենք, որ պիտի ամենավորակով լինի, ու վերցնում ենք, բայց մեր համար շատ կարևոր է հասանելի լինելը նաև, ու
տեսնելով մեր հաճախորդներին, մեր երիտասարդներին, որոնք ուսանողներին պիտի հասանելի լինենք, ցոր ստիպված պահում ենք ընկերին։ Իհարկե մեզ է շատ հաճելի կլինել վաղվանից 1200 դրամով այդ 500 դրամը նոր վաճառել, բայց չէ, նամանում սուրճի դեպքում ինքնարժեքը բավականին ցածր է ու մեր դեպքում արվում է ճիշտ գնագոյացում, այլ չենք փորձում սուրճը վաճառել շատ, ինչ որ չէ, հետո կա ձևավորված կարծիք, չէ, եթե թանկ է, ուրեմն լավ է։ Ուրեմն լավն է, հա։ Ինձ միշտ զարմացրել եւ հիացրել է ձեր մարդկային ռեսուրսների աշխատակազմի մոտեցումը, հա, որովհետեւ բոլոր կոֆե հաուսներում, երբ որ մոտենում ես, հասկանում ես, որ ընտրված են երիտասարդ ճպտերես, շփվող, այսպես դրայվով աղջիկներ, որքանով է հեշտ կարողանում գտնել թիմ, եւ եթե ունեք օրինակ թիմի կարիք, խնդրեմ, կարող եք հրավիրել մարդկանց, ես դեմ չեմ։ Թե թիմի առումով թիմը միշտ համալրված է, բայց իհարկե միշտ նոր կադրեր, նոր մասնաճյուղեր կան, որ բացվում են, միշտ ունենում ենք։ Կստացի ամենահաճախ հնչող հարցնա, թե ոնց եք ընտրում, որ բոլորը այդքան սիրուն են, բոլորը այդքան լավն են, ոնց են կտրում, որ բոլորը այդքան լավն են։ Իրականում շատ բարդ ընտրություն ենք կատարում, բայց նաև ինձ թվում է, այլի սենց շատ բան չելի իմ արտահայտությունը, նաև մեր մոտ մարդիկ գալով, աշխատելով, ինչ որ ձև, չգիտեմ, փայլը ավելի շողշողում են, ավելի փայլում են աշխատանքի ընթացքում, մեր համազգեստով ավելի հետաքրքիր են դառնում, դրսից էլի, ոնց որ սենց երևի այդ է, որ նաև լավ կադրեր ընդունելու համար պիտի ստեղծես ընկերություն, որտեղ այդ լավ մարդիկ ուզում են աշխատեն, ոնց որ մենք այդ կողմից ենք մոտեցել հարցին, ու ոնց որ ստեղծել ենք մի բրենդ, մի ընկերություն, որը հետաքրքիր է ոչ միայն հաճախորդի տեսանկյունից, այլ նաև աշխատակցի ներքին հաճախորդի տեսանկյունից։ Այսօր ամեն ինչ հասանելի է դարձել, եւ ցանկացած բողոք հեշտ լսում եք վստահաբար Instagram-ում, Facebook-ում, նամակների միջոցով կոմենտերի։ Արդյոք հիմա այդպես շատ տափակ չհնչի, հա, ինչպես եք վերաբերվում բացասական վերաբերաբաներին, կարծիքներին։ Ինձ հետաքրքիր է այդ բացասական կարծիքներին ինչպես եք ընթացք տալիս, եւ ինչպես եք գնահատում հատում իրականում դրանք օբյեկտիվ են թե ոչ։ Ստանալուց հետո բացասական ֆիդբեքը, նախ միանգամից շնորհակալություն ենք ասում, իրականում շատ-շատ կարևոր է նամանակ մեր մասշտաբի մեջ, որտեղ մենք մասնաճյուղ ունենք, որտեղ դեռ չենք հասցրել լինել կամ մեկ անգամ ենք այցելել այդ մասնաճյուղ։ Իհարկե դա ամոթել է մի տեսանկյունից, բայց այդ է, չենք հասնում մասշտաբի մեջ։ Այդ բացասական կարծիքները օգնում են մեզ ոնց որ նկատել մեր բացերը, իհարկե մինուսներ շատ-շատ ունենք, ու օգնում են նկատել, իրենց հետ աշխատել։ Փորձում ենք վիդեոներով, կամերով նայել, գտնել այդ քեյսը, ինչի մասին որ հաճախորդը բողոքել է, աշխատել իր հետ, ուսումնասիրել, հետո հաճախորդին ոնց որ իր խնդիրը լուծել, իր ոնց որ դժգոհությունը բավարարել, փորձել նրան որոնցնի, եւ հաջորդ քայլով էլ ժողովի կամ ինչ որ մեթ հանդիպման ժամանակ այդ քեյսը դիտել, իրանով զբաղվել, բացատրել, թե ինչի է ավելի ճիշտ այն տարբերակը, ու դա ոնց որ իսկ ունեցել եք շատ կրիտիկական մի պատմություն, որը եղել է հաճախորդի եւ բիզնեսի միջև, այն որպես ճգնաժամային մարքեթինգ եք աշխատացրել, որ դուրս գանք այդ իրավիճակից կամ հասկանաք այդ աճող սկանդալի մեջից ոնց կարելի է դուրս գալ, նման դեպք եղել է։ Չէ, նման դեպք չեմ մտաբերել։ Ես էլ հավանաբար տենց բան չեմ։ Հա, չէ, տենց մեր, քանի որ մեր վերաբերմունքը բոլորի հանդեպ շատ բարի է, դրական է, ինձ չի թվում, ու տենց բան չլինի, որ թութու աշխատանք։ Ինձ թվում է տենց դեպքերի չենք էլ հանդիպի, որտեղ մեր համար շատ կարևոր է այն մարդը, այն հյուրը, ով որ եկել է մեր մոտ ու ուզում է ինչ-որ սուրճ գնի, իսկ այդ դեպքերի ժամանակ, երբ որ ինչ-որ բողոքներ են լինում, չգիտեմ, սուրճը այդքան էլ համով չէր կամ ուր սպասեցի երկար, կես ժամը սպասում եմ, պետք է 5 րոպեից պատրաստնի եւ այլն, այդ դեպքերի համար միշտ ոնց որ մեր աղջիկը կապնվում է հաճախորդի հետ, փորձում է դեպքը ավելի լավ հասկանալ, ով ինչով կարող ենք օգնել, ու միապել ոնց որ վերջում շնորհակալություն ենք հայտնում, նաեւ սուրճ ենք հյուրասիրում այդ հաճախորդին, այդպես իսկ մեզ ներում են դրանից հետո։ Հասկացա, ես առաջարկում եմ, մենք հանգիստ վայելենք մեր կարմիր անապատգինին, մեր խոզի անտրիկոտը, դուք մի փոքր կհանգստանաք մեզանից, իսկ մենք հաջորդ հատվածում արդեն կվայելենք Coffee House-ից սուրճ, քաղցրեղեն, եւ կպատմեն տղաները, թե այս պահի դրությամբ ինչ նորություններ ունեն եւ ինչ է սպասվում Coffee House-ի սիրահարներին։ Արդյոք դուք արդեն վերցրել եք Dalma մագազինի ձեր անվճար օրինակ։
Դալմայից կամ քաղաքի տարբեր վայրերից։ Ես հիշեցնում եմ, որ իմ սիրելի գործընկեր Դալման տպագիր ամսագիր ունի, որտեղ շատ հետաքրքիր նյութեր կան։ Օրինակ, այս մի նյութը օծանելիքների մասին է։ Ինչպես ընտրել գարնանային ձեր բույրը։ Բավականին ուսուցողական է, բոլոր այն մարդիկ, ովքեր դեռևս չեն կողմնորոշվել, թե գարնանը ինչպիսի բույրեր են սիրում, կարող են սիրով ընթերցել, ծանոթանալ նորությունների հետ, ինչպես նաև ընտրել իրենց գարնանային բույրը։ Օրինակ դուք կիմանաք, որ Հյուբեր Ժիվանշին իր հայտնի լինթերդիտ բույրը ստեղծել էր հենց Օդրի Հեպբերնի համար։ Մոծանելի կընտրելը, որքան կարևոր, նույնքան էլ բարդ գործ է։ Դալմա մագազինը կփորձի ուղղորդել ձեզ, բայց երբեք չի կարող տալ վերջնական պատասխանը։ Երեխեք, օծանելիք չեմ արել այսօր։ Շարունակում ենք։ Հիմա կվայելենք Հարութի և Նարեկի նվերբերած սուրճը հենց Coffee House-ից, և մենք մեր վերջին հատվածը հարցազրույցի կանցկացնենք վայելելով հենց այս սուրճը, պատրաստելու եմ ամերիկանով։ Շատ հալմար զիփ պարկերի մեջ են, որոնք չեն թողնում, որ սուրճը կորցնի իր բույրը։ Շաչտով Coffee House-ների ցանցը կունենա սեփական բովարանը, որը նաև կունենա այնպիսի հնարավորություն, որ այցելուները կարողանան տեսնել, ինչպես է սուրճը բովվում և հասնում իրենց սեղանին։ Իդեպ մի գաղտնիք ասեմ, թարմ բովված սուրճը չի վաճառվում։ Մեկ շաբաթ պահպանում են, որից հետո արդեն երկրորդ շաբաթվա ընթացքում սկսում են վաճառել։ Սա շատ կարևոր փոքրիկ նյուանս է, բայց և գաղտնիք սուրճի աշխարհի մեջ։ Ցանկացած սուրճ, որ դուք Coffee House-ի ցանցում պատվիրում եք, մոտավորապես 1 ամսվա ընթացքում բովված և պահած է լինում, որ բույրը և համը լինի շքեղ, և արդեն կարող եք ցանցից գնել հենց հատիկավոր սուրճը և տանը պատրաստել այն, ինչ դուք ցանկանում եք։ Ես այսօր պատրաստեցի ամերիկանո։ Հիմա ես ձեզ հյուրասիրում եմ ձեր բերած սուրճը։ Շնորհակալություն։ Այս ընդդեմություն, որ մենք չենք սուրճը տալիս, մեզ են տալիս։ Հա, ճիշտ է։ Ես արդեն ասել եմ մեր հեռուստադիտողներին, որ 80% արաբիկա է, 20% ռոբուստա է, որտեղ մեր քիմքը ավելի սովոր էր, չէ, ռոբուստայի, և այս համադրությունը իսկապես ֆանտաստիկ է ստացվել։ Նաև բովվածության հետ կապված, միջին բովվածության սուրճ ենք, չէ, խմում։ Այո։ Ինչ կպատմեք ընդհանրապես այս սուրճի մշակույթը Հայաստանում, արդյոք կարող ենք ասել, որ արդեն զարգացել է, արդեն կա այդ մշակույթը, թե դեռ ճանապարհի վրա է։ Իրականում այս ռոբուստների գալը շատ ազդեց սուրճի մշակույթի վրա, իրենք եկան, իրենց հետ վերեցին իրենց քմա աճուկները, իրենք սիրում են, որ տենց կաթը լինի առանց լակտոզայի, սուրճը լինի առանց կաֆեինի և այլ տենց ինչ-որ բաներ, գնալով ավելի մոտենում ենք այն սպեշալթի սուրճին, որը որ համարվում է բարձր գնահատականացած, ավելի բարձր որակի սուրճ։ Այն սուրճը, որ մենք ենք օգտագործում, իրականում ունի իր մեջ ռոբուստա, ինչպես դուք նշեցիք, այստեղ 20% 15 ենք ես վերջում սարքե, բայց եթե չեմ սխալվում, այս բաժքը 20-ով տարբերակ։ Հիմանա։ Վրան հաստատ 20 է գրված։ Այո։ Հա, 20% ռոբուստա և 80% արաբիկա։ Տենդենսը աշխարհում գնում է դեպի մաքուր արաբիկային, բայց քանի որ մենք տարիներով խմել ենք ռոբուստա ու մեր քիմքին է թաճելիա, ոնց որ դեռ պահում ենք այդ ռոբուստայի մի փոքր։ Պահեք, ինձ համար խնդրում եմ։ Ինքը պնդություն, դառնություն ու կապուչինոյի հետ, օրինակ կաթնային բաների հետ ռոբուստան շատ օգնում է, որ ավելի լավ սուրճը արտահայտվի։ Ես չառաջարկեցի կաթ, ուզում եք։ Չէ, չէ։ Չէ, կաթով, հա, չէ, կաթով չենք խմում։ Ինքը մի քիչ ավելի թնդացնում է ու ոնց որ պինդ սուրճա դարձնում, էլի ռոբուստան։ Ինձ էլ է դուր գալիս, որ մի փոքր մեջը ռոբուստա լինում է, բայց արաբիկա եմ շատ սիրում, որը շուտով նույնպես մեր բլենդից բացի մեր բոլոր մասնաճյուղերում կունենանք արաբիկա բլենդ, որը ինձ թվում է նույնպես համով կլինի, անպայման ձեզ կուղարկենք, կփորձեք։ Սիրով, ով է այն մարդը, որ որոշում է ինչ նոր սուրճ պիտի լինի Coffee House-ում, արդյոք դա լավն է թե ոչ, ով է դեգուստացիաներ անում, ով է այդ maker-ը, մարդը, ով որ մեկ էլ տեսնես, ով նոր բաներ են, լույս աշխարհի եկել, նոր բաներ կան արդեն մենյուի մեջ, այ ոնց է դա ստեղծվում։ Առաջարկները միշտ թիմի կողմից է գալիս, իրենց կողմից գեներացվում է, փորձում են, ինչ-որ փուլեր անցնում, արդեն ընդհանուր կարգեր կա հատուկ,
ամենավերջում, բայց էլի այս երկում արդեն ստում են, այդ այդ սուրճը փորձում են, կապչունի սիրում են, չենք սիրում քաղցրը, քաղցր չի փորձում, դարչինոված է առանց, հա, դարչին չեմ սիրում, բայց դարչինոված է առանց, այս վերջերս պահի մեջ էի, այդ ընթացքում թազալիքը պրոդուկտներ գնաց, որոնք որ սահմանությունը իմ վրա է ժամանակ, հա, նույնիսկ այդ ընթացքում մի հատ նոր բիզնես ենք սկսել, սննդային ուտելիքի հետ կապված, որը ես տենց էլ չէի կերը, պրոդուկտը բացվել ենք մի քանի ամի, ամիս անցել է, նոր հասցրել եմ առաջինը ուտել։ Ամեն դեպքում վերջին որոշումը մենք ենք կարծում, հա, ցավոք։ Սիրելի Հարութն է, քանի որ ճիշտ է, իմ տանն եք, բայց դուք ավելի լավ եք հիմա տիրապետում այն ապսեի պարունակությանը, որը մեր դիմաց դրված է, խնդրում եմ նախ ինձ ձեր ճաշակով մի բան հյուրասիրել, որտեղ ավել… Այս բրաունի… Մտածում է, ասում է, տենաս կասեն բրաունի, բրաունի… Ամենաշատ սիրված մեր քաղցրավելիքն է… Կարծում ենք ձեռքով էլ իրան ուտելու ով ու են for share բաժան մի քանի հոգով ուտելու համար իդեալական տարբերակ։ Դաժե երկու հոգով ամենաճիշտն է, էլի։ Ես կարող եմ պահպանել քեզ առաջարկել։ Մենակով ուտելու համար շատ քաղցրասեր պիտի լինես, հա, կամ երկու օրվա ընթացքում գոնե քո առավոտյան սուրճին է, այն որ քո առավոտյան սուրճին իմանաս, որ ունես։ Ես շատ զարմացա, երբ իմացա, որ դուք ունեք փաստորեն ձեր արտադրամ ասա, որտեղ մինչ այդ մտածում էի, որ տարբեր արտադրողներից եք վաճառում, վերավաճառում, խնդրում պատմեք այս արտադրամ ասի մասին։ Մենք ոնց որ 1 տարի արդեն երևի, մի քիչ ավելի քիչ, հասկացանք, որ մարդիկ գալիս են մեր մոտ սուրճ վերցնելու ու ինչ որ մի բանի կարիք ունեն, քաղցի ինչ որ մի բան վերցնելու, հետագան կարող է սենդվիչներ ունենանք, բոուլեր, ուտեց բաներ, այն տեղերում, որտեղ նստելու տեղ ունենք, քանի որ այդ ֆորմատը զարգացնում ենք հիմա, մի խոսքով հասկացանք էս ոնց որ սրա կարիքը, որ մարդիկ զգում են, ու տարբեր տեղերից լիքը առաջարկներ ստացանք, որ մատակար են մեզ իրենց ոնց որ տեսականին, բայց թե գինն էր բարձր լինում, թե որակը մերուզածը չէր լինում, ոչ մեկ հետ չկարողացանք հիմնականում համագործակցենք, այդտենց վերջը որոշեցինք, ջղայնացանք ու որոշեցինք մենք բացենք մեր արտադրամասը, որ կարողանանք ավելի բարձր որակի պրոդուկտ ստանանք, ավելի ցածր գնով ու կարողանանք մարդկանց էլ հարմար գնով վաճառենք, ոչ թե դառնա օրինակ այս պրոֆիտ ռոլին, մեր մոտ կարծեմ 750 դրամ է, ոչ թե 750-ի տեղը 1500 դրամ վաճառվեր, այդտենց էլ եթե ուրիշից ստանենք, հետո որ ինքը մեր հիմնական ապրանքը չի, հիմնական պրոդուկտը չի, մենք պատրաստ ենք իրա մեջ շատ մարժը չունենալ, բայց Մորգանի արտադրամասը ոնց որ աշխատում է հենց դրա համար, այդ մարժեի համար, ու հետեւաբար իրանք ոնց որ չեն կարողանում այդ լավ պրոդուկտը տան լավ գնով։ Ու եթե շատ համով ուրիշ տեղեր կրուասանը օրինակ իսկական նոտելավ չեն սարքում, մեր մոտ իսկականով ենք սարքում ու էլի վաճառում ենք բավականին։ Բայց եկեք մեզ միս դիպեք, մեր ապրանքը գով ենք էլի։ Չէ, ինձ իսկապես ոլորտն է նախև առաջ հետաքրքիր, հա։ Չէ, արդար ինքանով արդար, որ հանդիպմանն է իսկապես իմաստը եւ նպատակը հենց այդ բիզնես кейսի մասին խոսելը, որ ինձ իսկապես շատ հետաքրքիր է։ Խոնեստելու տեղերի մասին։ Սարյան փողոցում մենք հանդիպել ենք եւ առաջին անգամ ես տեսա, որ Coffee House-ը վերջապես ունի սրճարանային ձևաչափով արդեն նոր մոդել, արդյոք Հայաստանում այդ միակն է լինելու, եւ խոսենք նաեւ դրա մասին, հա՞։ Ստացի մեր հետորվա հանդիպման ավարտից հետո նարակասում է, այդ ինչ էներգիա, այդ ինչ դրական էներգիա ուներ, ոնց որ այդ մեր հանդիպումը եթե չլիներ, եթե մեր շփումը հերավսով լիներ, ոնց որ տենց դժվար էինք այսօր ընտրելու, բայց հենց այդ ճանաչեցինք, տենց երկրորդ։ Եվ տեղն է շատ հաճելի, ասեմ, որ շատ դրական էներգիա կար նաև այդ տեղում, եւ այն մարդկանց համար, ովքեր միշտ չի հաջողում, որ դրսում կանգնած կամ ճանապարհ քայլելուց կամ ճանապարհ գնալուց վայրես, այլ ուզում ես 5-10 րոպեն ունենալ նստել եւ վայրել սուրճը, շատ լավ է եւ կարեւոր է, որ արդեն ունեք, արդյոք կտարբերվի մյուս ձեր կետերից, թե միայն տարբերությունը կլինի, որ նստելու տեղ կա։ Գնային մասով, գնային ամեն ինչով, գնային մասով չի տարբերվելու, ուղղակի մենյուի մեջ կարող է մի քանի բան ավել լինի տեղ, որտեղ այդտեղ հնարավոր է պատրաստել, այդտեղ հնարավոր է դրանից օգտվել ուտենց էլի, քան մնացած տեղերում, օրինակ։ Բայց շուտով պլանավորում ենք, որ մի քանի նոր մասնաճյուղեր էլի այդ ֆորմատով պիտի բացվեն,
Եվ սպասում ենք մեր համար շատ ցանկալի, շատ սպասված մի հատ մեծ ֆորմատին, որտեղ սուրճը պիտի բովենք ու մարդիկ պիտի ավելի մոտ կարողանան գտնվել այդ process-ին, երբ որ տեսնեն սուրճը բովարանում բովվում է, ու այդ հոտը զգում են ու իրենք խմում են հենց այն, ինչ որ մեկ շաբաթ առաջ այդտեղ բովվել է, այ արդեն այն որակի մասին կասկածները մարդկանց ուղեղում դուրս կգա, իրենք այդ հարմոնությունը այդ ամենը կտեսնեն այդտեղում։ Եթե փորձենք ամփոփել մեր այսօրվա հանդիպումը եւ զրույցը, ապա ինչ փիլիսոփայության մասին կարող ենք խոսել, որ դրված է Coffee House-ի բիզնեսի հիմքում եւ այդ փիլիսոփայության վեր առաջարկում։ Երևի սեր եւ սուրճը, որ մեր կարգախոսնա, ի սկզբանե հենց այն առաջի օրից մեզ ուղեկցելա, ու միշտ փորձում ենք ամենջում այդ սերը պահանջել, այս հիմնական կարող այդքան համով չլիներ, եթե սերով չպատրաստվեր, մեր շփումը կարող այսքան լավը չլիներ, եթե սիրով չլիներ, ու սուրճը այդքան լավը չլիներ, եթե ու եթե մարդիկ այդ էներգիան չստանային մեր մոտից, մեր մոտից օգտվելով հաստատ երկրորդ երրորդ անգամ չէին մոտենա, ինչքան ուզում է սուրճը աշխարհի ամենահամով սուրճը լիներ։ Սա ընթացքում եք հասկացել, որ այս փիլիսոփայությունը կա, թե այս փիլիսոփայությունը մտածել եք դրա վրա եք առաջ շարժել եւ դրա վրա եք հենել բիզնեսը։ Մեզ ներսից է եկել, հենց որ մարդկանց շատ շփումը շատ սիրել ենք, հենց առաջին օրվանից, նաեւ սպասակումն ենք շատ սիրել, ասենց էլի, ոնց որ մեր մեջից է բխել այդ ամենը, հետո հասկացել ենք, որ դա մեծ դեր ունի, որ մարդիկ գալիս են, ճիշտ է, մեր մոտ միշտ չի եղել, որ սուրճը ամենահամովն է եղել կամ շատ լավ է պատրաստել, մենք ենք սխալներ արել, բայց մարդիկ մեզ ներել են ու կրկին վերադարձել են մեզ մոտ, որտեվ այդ շփումը մենք միշտ կարացել ենք ճիշտ մակարդակի վրա պահենք։ Ամբողջ հանրապետությունում այս պահին քանի Coffee House-ի կետ ունենք։ Այս պահին կլոր թիվը 40-ն է, մեր հանդիպած մասնաճյուղը 40-րդ մասնաճյուղն է։ Բրավո։ Ու այս տարի հավանաբար 50 մասնաճյուղով կեզրափակվենք։ Բրավո։ Դե քանի որ սիրով էր պատրաստված եւ բրաունին եւ սուրճը, ես չեմ կարող ինձ զրկել եւ երկրորդ կտորը չվերցնել։ Նման բան չի արել, բայց իսկապես շատ համով էր, հա, շատ շնորհակալություն։ Ես իսկապես շատ լավ օր անցկացրեցի ու այն ինչ որ տարիներ մի երկու տարի առաջ արդեն ֆիքսել էի ձեր զարգացումը բիզնեսի մեջ ու երբեւե մտքովս չէր անցել, որ մի օր հարցազրույց կանենք։ Պաստորեն քայլ առ քայլ եկավ նաեւ այդ կետին հասա, որ ինձ մոտ էլ հասունացա, որ ինչու ոչ կարող ենք այս ձևաչափով հանդիպել եւ լսեմ ձեր հաջողության պատմությունը նաև իմ ներդրումը ունենամ տարածման գործում։ Շատ շնորհակալություն, ես հրաշալի ու անմոռանալի օր անցկացրեցի, տղաներ, մերսի ձեզ շատ։ Մենք ձեզ ենք շատ շնորհակալ, ասենք քիչ հարցազրույցներից էր, որ պիտի նախորդ չենք վազում միտեղ շուտ հաց ուտենք, որ հասցնենք հարցազրույց եղավ, կամ էլ հաց կերես կարող, լավ շփումը, էներգիան ու համեղ հացը։ Ուրա, մերսի շատ։ Ինձ համար շատ հետաքրքիր հանդիպում էր եւ ինձ համար բավականին ուսուցողական բիզնես ծրագրեր մշակելու համար։ Իսկ ես հիշեցնում եմ, որ հունիսի 7-ին ժամը 16:30-ից մինչ 18:30-ը դուք կարող եք ներկա գտնվել Հերմինե դիալոգ բացօթյա շոուին Մոսկովյանից Բաղրամյան ընկած այդ հատվածում։ Իմ բեմում են լինելու հայտնի եւ սիրված ֆուդբլոգերներ Հայաստանից եւ Հայաստանի դուրս բնակվող։ Այնպես որ բաց չթողնեք։ Կհանդիպենք, ցտեսություն, սիրո Հերմինե Ստեփանյան։